Վաշինգտոնը չորեք շաբթի օրը ներկայացրել է իրանական հավելյալ ընկերությունների նավերի և անհատ անձանց անուններով մի ցանկ, որոնց նկատմամբ իրականացվելու են պատժամիջոցներ։ Պատճառն այն է, հայտարարում է Վաշինգտոնը, որ նրանք նավթի վաճառքից ստացված գումարներով ֆինանսավորում են Իրանի հեղափոխական գվարդիայի ահաբեկչական գործողությունները։ Թրամփը հույս ունի, որ այս եղանակով Թեհրանին կստիպի նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Նրանք ֆինանսապես զոհվում են, նրանց դրամի արժեզերկման նման արժեզերկում քչերն են տեսել, ասում է Թրամփը և շարունակում, որ Իրանի կամեցողության դեպքում ԱՄՆ-ն այդ խնդիրը կլուծի 24 ժամվա ընթացքում, սակայն մեծաթիվ վերլուծաբաններ են ասում, որ Թրամփի վարչակազմը սխալ հաշվարկ է կատարում։ Նրանցից Ջարեդ Բլանկը ենթադրում է, որ նախագահ Թրամփը Իրանի նկատմամբ երկար տարիների ունեցել թյուր կարծիք։ Նա հրապուրվել է Իրանի և Հյուսիսային Կորեայի միջև նմանությամբ, չնայած այն հանգամանքին, որ Հյուսիսի առաջնորդ կիմի համար միայն Թրամփի հետ հանդիպումը անգամ հաղթանակ էր համարվում այն դեպքում, երբ Իրանի համար Թրամփի հետ հանդիպումը կդիտարկվեր որպես վտանգավոր քայլ, ասում է նա։ Այնպես որ ասում է նա, Իրանի հետ հանդիպում անցկացնելու համար Թրամփը սեղանին պիտի դնի այնպիսի իրատեսական բովանդակության փաթեթ, որը կհավասարակշռեր իրանցիների համար վտանգ ու շահ համարվող գործոնները։ Ինչ վերաբերում է ԱՄՆ-ի Պետդեպարտամենտի կողմից Իրանի նկատմամբ չորեքշաբթի օրվանից ուժի մեջ մտնող նոր պատժամիջոցներին, փորձագետներն ասում են, որ այդ հանգամանքը տարածաշրջանում կբացի ոչ թե բանակցությունների ուղի, այլ ավելի կփակի արդեն իսկ նեղ արահետը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։